Սեպտեմբերի 5-ին արդեն 6-րդ անգամ Մերիդիան Էքսպո կենտրոնում մեկնարկեց Տուն Էքսպո Երևան 2025-ը, անշարժ գույքի և կառուցապատման ոլորտի ամենամեծ միջազգային ցուցահանդեսը տարածաշրջանում։ Ինչպես բազմիցս նշել ենք, Տուն Էքսպոն անշարժ գույքի շուկայի հայելին է դարձել և այստեղ ներկայանում են շուկայի այն մասնակիցները, որոնք պարզ ճակատով և համարձակ կարող են շփվել քաղաքացիների և իրենց ապագա բնակիչների հետ։ Մեր համարձակ քայլը՝ Տուն Էքսպո Մոսկվա 2025-ը, բացեց նոր հորիզոններ անշարժ գույքի և կառուցապատման ոլորտի բոլոր մասնակիցների համար և կարծես միավորեց ոլորտը։ Առաջիկա 3 օրերին այստեղ կներկայացվի 30 հազարից ավել անշարժ գույք, 150 նախագիծ և բանկերի ակտիվ մասնակցություն։ Բոլորը բացառիկ առաջարկով են հատուկ մեր այցելուների համար։ Քաղաքաշինության կոմիտեն որպես ոլորտային քաղաքականության մշակման և իրականացման պատասխանատու պետական կառավարման մարմին անչափ կարևորում է նմանատիպ հարթակի առկայությունը, քանի որ այն նպաստում է շինարարության ոլորտի աճին։ Պետական եկամուտների կոմիտեն կարևորում է ոլորտի թափանցիկ և իրավական դաշտում գործունեությունը։ Մեր նպատակն է ապահովել այնպիսի համակարգ, որտեղ յուրաքանչյուր կառուցապատող ընկերություն կգործի հավասար պայմաններում, ներդրողները կունենան վստահություն, իսկ քաղաքացիները՝ պաշտպանված իրավունքներ։ Կարևորելով ոլորտի շարունակական աճը և զարգացումը, հիմնադրման օրվանից առ այսօր, 2022 թվականից առ այսօր, մեր աջակցությունն ենք ցուցաբերում։ Այսօր շատ շատերի ընտանիքներում տոնվելու է իրենց ամրագրումը, որը հետագայում դառնալու է գործարք, դառնալու է բնակարան, որտեղ տա Աստված, որ լիքը-լիքը հայ մանուկներ ծնվեն։ Շատ շնորհակալ եմ Big Projects թիմին այս միջոցառման, այսպիսի կայացման համար, որտեղ այս միջոցառումը ուղղակի միջոցառում չի, արդեն կայացած կարևոր կոնսոլիդացնող ինստիտուտ է իմ համար դարձել այս միջոցառումը։ Եռօրյա միջոցառումը միավորում է ավելի քան 120 տեղական և միջազգային ընկերություն, ներկայացնելով անշարժ գույքի գործակալություններ, բանկային համակարգեր, էներգիախնայող տեխնոլոգիաներ, ներդրումային ծրագրեր, շինարարական և հարակից ոլորտների ծառայություններ։ Եթե նկատել եք, Տուն Էքսպոյի շրջանակում բոլոր կառուցապատողները ունեն այնպիսի գնիջեցումներ և այնպիսի առաջարկներ, ինչպիսիք երբեք չեն ունենում։ Նշենք նաև, որ այս տարի մենք ունենք ինովացիա, նորարարություն, հասանելի է արդեն Տուն Էքսպոյի հավելվածը, որի միջոցով թե Սփյուռքում ապրող մեր հայրենակիցները, թե թեկուզ Հայաստանում ապրող, բայց Տուն Էքսպո չհասած հայրենակիցները կարող են ներբեռնել և ծանոթանալ բոլոր մասնակիցներին ու առաջարկներին։ Նաև նշեմ, որ ունենք խաղարկություն, ամսի 7-ին ենք ամփոփելու, խաղարկվում են վաուչերներ 5000 դոլար, 10000 դոլար արժեքներով և սա միանում է հատուկ առաջարկին, այսինքն հնարավոր է խնայել 30 հազար ԱՄՆ դոլարից, դա կամ 13 միլիոն դրամից ավելի գումար, եթե Տուն Էքսպոյի ձեռք բերվի բնակարանը։ Նաև խոսենք եկամտային հարկի վերադարձի օրենքի մասին, 15 հազարից ավել բնակարան այս օրերին ներկայացված է Հայաստանում, այսինքն և մարզում և Երևանում եկամտային հարկի մասին օրենքի շրջանակում։ Այս արտոնությունից ևս, եթե չեն օգտվել, կարող են Տուն Էքսպոյի շրջանակում օգտվել։ Տուն Էքսպո Երևան 2025-ը միավորում է տեղական և միջազգային մասնագետների, ներդրողների և այցելուների, ստեղծելով համագործակցության և նոր հնարավորությունների հարթակ։ AG Partners ընկերությունը Տուն Էքսպո Երևան 2025-ին ներկայացել է շինությունների ներքին ու արտաքին դիզայնի լուծումներով։ Ընկերությունը զբաղվում է ճարտարապետությունով, ինտերիեր դիզայնով, ինչպես նաև պատմական շենքերի վերականգնումով։ Մասնակցում ենք Տուն Էքսպոյին, ներկայանում ենք հատուկ առաջարկով բոլոր ծառայությունների համար, նախագծային աշխատանքների համար։ Տրամադրում ենք 20% զեղչ քառակուսի մետրի արժեքով սահմանված։ Ինչպես նաև տրամադրում ենք Արշինբանկի հաճախորդներին, ովքեր բնակարանը կամ տունը ձեռք են բերում Արշինբանկից, հավելյալ 15% զեղչ։ Arctrade ընկերությունը ցուցադրում է դիզայներական ժամանակակից լուծումներ, որոնց թվում են ձայնամեկուսիչ ապակեպատ համակարգեր, ճարտարապետական լուսավորություն, ակուստիկ համակարգեր լուսավորությամբ։ Մենք եկել ենք Վրաստանից, հանդիսանում ենք վրացական ընկերություն, որը ներկայացնում է շատ հետաքրքիր միջազգային բրենդներ, որոնք պատրաստվում ենք զարգացնել Հայաստանում։ Ներկայացնում ենք ակուստիկ համակարգեր, հատակային ծածկույթներ, լուսավորություն, առաստաղ և այլն։ Իրականացնում ենք աշխատանքներ բիզնես կենտրոնների, ռեստորանների, հյուրանոցների համար և հագեցնում ենք ամբողջը այդ արտադրատեսակներով։ Team Med Solutions-ը Տուն Էքսպոյին ներկայացել է հատուկ զեղչային համակարգով ներկայացված տեսականու համար։ Մեր ընկերությունը զբաղվում է ընդհանուր ինժեներական համակարգի նախագծմամբ, մոնտաժմամբ և սպասարկմամբ, ինչը իր մեջ ներառում է ջեռուցում, օդափոխություն, հովացում, էլեկտրոմոնտաժ, անվտանգության համակարգեր, խելացի տան համակարգեր, և այդ ամեն ինչը մենք քանի որ ընկերությունը իրականացնում է միայնակ, կոպիտ ասած, մեր ընկերության շրջանակներում, կրում ենք ամբողջությամբ պատասխանատվություն, ամբողջությամբ երաշխավորում ենք դրա որակը, արագությունը, ժամկետների պահպանությունը մեր համար եւ որակը ամենակարևոր սկզբունքներից է։ Kelvin ընկերությունը ցուցահանդեսին ներկայացնում է սանտեխնիկայի եւ ջեռուցման համակարգերի բարձրորակ լուծումներ։ Մենք ներմուծում ենք ջեռուցման համակարգեր Եվրոպայից եւ հանդիսանում ենք Ռեխաո ֆիրմայի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Էքսպոյի մասնակցության մեր նպատակն է այցելուներին ծանոթացնել մեր ֆիրմային եւ մեր ներմուծված ապրանքատեսականուն եւ շուկայում ավելի լայնածավալ ներգրավվածություն ունենալու համար։ Հյուրանոցային համալիր, բնակարանային կոմպլեքս, մշակութային կենտրոն՝ այս ամենը ներկայացնում է Պարզ Բլուրը։ Պարզ Բլուրը բնակելի եւ հյուրանոցային համալիր է, գտնվում է Դիլիջան քաղաքում, Դիլիջան պարկի հարևանությամբ։ Ընդհանուր բաղկացած է 6 բլոկներից։ Վերևի բլոկը Marriott հյուրանոցն է, մնացածը արդեն ապարտամենտներ են վարձակալությամբ տալու համար կառավարող ընկերությանը կամ բնակության համար։ Էնի տուֆը առաջարկում է հայկական տուֆից պատրաստված երեսպատման սալիկներ։ Էնի տուֆ ընկերությունը կազմավորվել է մոտ 1 ամիս առաջ։ Հիմնական մեր արտադրանքը դա սալիկապատվող այդ սալիկներն են, որոնք այս մեծ քարերից է արտադրվում։ Ունենք 4 տեսակի, դա ծիրանագույնն է, ծխախոտայինը եւ կարմիրը, ինչպես նաեւ սև գույնի տուֆը։ Որակի առումով իրանք հնուց էլ համարվում են լավագույն որպես տուֆ քար, հանդիսանալով Անի Պեմզայի հանքի տուֆը։ Տուն Էքսպո Երևան 2025-ը կշարունակվի մինչև սեպտեմբերի 7-ը, ամեն օր ժամը 11:00-ից մինչև 21:00։ Ցուցահանդեսի ավարտին սեպտեմբերի 7-ին սպասվում է խոշոր խաղարկություն։ Արևիկ Խաչատրյան, Աշոտ Մանուկյան, Արարատ հեռուստաընկերություն։